Այն սցենարը, որը այսօր մեզ ներկայացվում է, դա փորձում են անել 2021 թվականի սցենար, այսինքն ընտրենք Փաշինյանին, որ հանկարծ Քոչարյանը չգա, ընտրենք Քոչարյանը, որ այս Փաշինյանից մենակ ինքը կարող է մեզ ազատել, որովհետև Պուտինին գերն է եւ այլ եւ այլ։ Այդ սցենարը անելուց հետո դեռ Ռոբերտ Քոչարյանը հիմա մոդա չի, Ռոբերտ Քոչարյանը նույնիսկ ռուսամետ ուժերի մեջ ոչ միայն առաջի դիրքում չի, անգամ երկրորդում չի, Պարզա որ հիմա Ռոբերտ Քոչարյանով վախացները լուրջ չի, եթե մի անգամ ինքը արդեն պարտվել է։ Դե Սերժ Սարգսյանը ընդհանրապես անիմաստ է, ամենասկզբից նա իրան են մերժի, որ այս իշխանությունը ձևավորվել է։ Նոր մարդը հիմա Սամվել Կարապետյանն է, բայց սցենարը հինն է։ Այսինքն այնպես անենք, որ պայքարը գնա Նիկոլ Փաշինյանի եւ Սամվել Կարապետյանի միջեւ։ Համարենք, որ այդ երկուսը առաջի երկրորդ տեղերում են, բայց ինչա իրանց պետք։ Իրանց պետք է ցածր մասնակցություն։ Իրանց ամբողջ թիմը մտածում է, լավ, Նիկոլ Փաշինյանը ունի վարչական ռեսուրս եւ Նիկոլ Փաշինյանը բավական մեծ հնարավորություններ ունի անվերահսկելի ֆինանսական ռեսուրսի։ Բայց Նիկոլ Փաշինյանը ինչքան էլ դա ունենա, ինչքան էլ համակիր ունենա, ինքը 50%-ից ավել ձայն չունի, ինչ ձևի ուզման նկարե, ինչ ձևի ուզման ժողովրդին ներկայացնեն, չունի այդ մարդը այդ ձայնը։ Եվ նույնը վերցնենք Սամվել Կարապետյանը համարենք, որ ինքն է ռուսամետ ուժերի ֆավորիտը։ Ինքը չունի այդ 50% ձայնը, ժողովուրդ ջան։ Չկա այդ 50% ձայնը, չկա։ Ինչքան իրան կասեն 90, 70, 80, մենք էլ ենք չէ՞ երկրում ապրում, մենք էլ ենք չէ՞ մարդկանց հետ շփվում, մենք էլ ենք չէ՞ ուսումնասիրություն կատարում։ Ինչա պետք է այս երկու ուժերին ցածր մասնակցություն, որտեղ այդ ցածր մասնակցության պարագայում իրանց 30%, իրանց 20%, իրանց 40%-ը 50-ը կանցնի։ Գործակցով բազմապատկելու դեպքում դրա համար ենք բարբերաբար ասում մեր սիրելի հայրենակիցներ ջան, եթե դուք չեք մասնակցում, երկու կողմից էլ նեղացել եք, իսկ իրանք ամեն ինչ անելու են, որ երկու կողմից էլ նեղանան, չտեսնեք ձեր տեխնացուին, բայց դες ասեն դե մեկը իրանք են հաղթում, ելով պետք է հաղթի։ Այդ պարագայում ձեր չմասնակցությամբ դուք քվեարկում եք հոգուտ առավելագույն ձայն հավաքածի։ Չընդունելով նրան, չգնալով քվեարկության։ Այսինքն եթե դուք չեք նախորդ ընտրությունը ինչպես եղավ։ Կեսից ավել ընտրական իրավունք ունեցողների կեսից ավելին չմասնակցեց։ Բայց այն մյուս ակտիվները գնացին, մեկը մի կողմից փոխբաժանողների, մեկը մի կողմից Նիկոլ Փաշինյանի վարչական ռեսուրսը, եւ ձայն ստացան Նիկոլ Փաշինյանը անցավ։ Բայց սա է իրանց պետք, որ այս անգամ էլ մարդիկ հիաստափվեն, ընտրությունների չգնան։ Ու պետք չի ասել, որ մենք ոչ մեկին չենք հավատում, դրա համար չենք, հենց ոչ մեկին չես հավաքում, հավատում ընտրում ես այդ երկու ում որ չես հավատում, դրանցից առավելագույն ձան ստացածին։ Սա է նշանակում։ Բայց դա է պատճառը, որ այսօր դուք տեսնում եք, չէ՞ մարդիկ ինչ են մտածում։ Հարցնա չի, որ ինքը առաջի տեղ գրավի։ Հարցնա դեռ այդ առաջի տեղը 50%-ից ավել լինի։ Իսկ հասկանալով, որ եթե մարդկանց ակտիվությունը մեծ լինի մասնակցության, որևէ շանս չունեն 50%-ից ավել ձայն հավաքելու։ Այդ դեպքում երկրորդ հարցն է առաջանում։ Բայց եթե որևէ շանս չունեն 50%-ից ավել ձայն հավաքելու, եթե ակտիվություն եղավ, իրանց արդեն հարցնա չի, որ ինքը առաջի տեղը լինի։ Հարցնա որ նա մտածում է երրորդ հով կլինի կամ չորրորդ հով կլինի, որովհետև իշխանությունը մտածում է, որ իր արբանյակներից մեկը անցնի, որ այդ ձայնը իրանց տա, ռուսամետներն էլ մտածում են իրանց արբանյակներից մեկը անցնի, որ իրանց ձայն տա։ Այսինքն իրանց համար կռիվ է գնում ոչ թե մենակ առաջի տեղի համար, որովհետև առաջի տեղը կարող է 50% չհավաքի, իսկ իրան միացող չանցնի խորհրդարան։ Դրա համար նրանք կռիվ են տալի երրորդ տեղի համար, չորրորդ տեղի համար։ Նախորդ խորհրդարանը այսինքն այս գումարման խորհրդարանում 3 հոգի են, քաղաքական ուժ, որ մասնակցել են։ Ու իրանք հրաշալի գիտեն, ոնց որ տեղի ունեցավ Գյումրիում, որ իշխանությունը շատ ձայն հավաքեց, բայց ընդդիմադիրները հավաքվեցին, իրանց տեխնատուին անցկացրեցին։ Երևանում իշխանությունը չի ձայն հավաքեց, բայց ընդդիմադիր ձայները գումարեցին, ինքը մեծամասնություն ստացավ։ Այս երկուսը մեր աչքի առաջ մենք տեսել ենք ու լավ ուսումնասիրել ենք։ Դրա համար ինչու է կատաղի պայքար գնում, թե ով է անցնելու երրորդ կամ չորրորդ տեղում։ Նորից եմ ասում, իրանց ասածը պայմանական է, որ ասում են առաջի երկրորդը արդեն որոշած է։ Նույնիսկ այդ պարագայում դրանով որոշած չի։ Եթե նույնիսկ համաձայնվենք դրանով որոշված չի, որ այդ առաջի տեղը հաղթող է, որովհետև նայած թե մյուս անցնողներն ովքեր են, կմիանան իրան կառավարություն կձևավորեն, թե չեն միանա, թե կմիանան հակառակ կողմին։ Այսինքն դա է պատճառը, որ իրանք բացի իրանք քարոզչությունը տանելը, ուսումնասիրում են, տեսնեն հավանական ով իրանք կմիանա եւ հետները բանակցություններ են վարում։ Այսինքն առևտրի են նստել միջև ընտրությունները։ Եվ դա է պատճառը, երբ որ մենք ասում ենք, որ հարգելիներս, ոչ մի պարագայում մենք չենք կարող միանալ ոչ Նիկոլ Փաշինյանին, ոչ ռուսամետ ուժերին, դուք տեսնում եք ինչ հարձակում է սկսվում։ Ոնց թե մեր խաղակարտերը խառնում եք, ոնց թե չեք միանալու։ Բայց իշխանությունը գիտի, որ կարա վարչական ռեսուրս բանացնի վախացնի, ընդդիմությունը գիտի կարա ֆինանսական ռեսուրս բանացնի գայթակղի։ Դուք չեք տեսնում ինչպիսի կարկառուն հրապարակային գործիչներ են միանում Սամվել Կարապետյանին։ Պատճառը ի՞նչ է, կարող է ձեզ պարզ չի։ Այսինքն նշանակում է ոնց կարող է դուք անցնեք եւ ոչ նրան պաշտպանեք, ոչ նրան, բայց ավելի պարզ բացատ, բա դրա համար է, եթե դուք համարում եք, որ մենք մեծ շանսեր չունենք, բայց դեպքում հարց, դուք պետք է չնկատեիք էլ մեր գոյությունը։ Բայց ինչ հարցակում է։ Փաշինյանի վրա այդքան հարցակում չկա, Սամվել Կարապետյանի վրա այդքան հարցակում չկա, ինչքան մեր վրա։ Բայց հարցածակում, բա ինչ եք տենց անհանգիստ։ Եթե դուք գիտ, որևէտեւ իրանց խաղակարտերը կարող է խառնվել։ Մեկ էլ տեսնում ես, մեկը 100%-ով գիտի, որ սա Նիկոլ Փաշինյանի պրոյեկտն է։ Ու այնպես չի, որ Իրանից հետո բան գրողը նա էլ 100%-ով գիտի, որ Քոչարյանին այ մարդ ինչ է խոսում։ Մեկն էլ 100%-ով Սերժին է։ Այս երեքին էլ 100% է։ Մեզ մի համոզեք, մենք գիտենք, որ երեքը դե սխալ եք։ Իրար հետ կապվեք, Ժորժ ջան, մի հատ ասեք կարես բացատրես։ Այդ դու ինձ ես սխալ հանում։ Ես ասում եմ Սերժի պրոյեկտն է, դու ասում ես Նիկոլի։ Մի հատ իրար հետ բարձեք այդ հարաբերությունը, թող ինքը ձեզ ներկայացնի այդ փաստերը, որտեղից է իր մոտ այդ փաստերը, որ ինքը գիտի, որ նա է կամ նա է։ Հետո դուք կտեսնեք, որ նույն ձևի դուք էլ փաստարկ չունեք, ոնց որ նա չունի։ Ուզում եք իրար հետ բարձեք, մեր հետ բարձելով բան չկա, մենք այդ ամեն ինչը գիտենք։
Այս սա է, որ հիմա դուք տեսնում եք այս պայքարի մեջ ինչի է այդքան կարևոր, որովհետեւ ամեն մեկը ցանկանում է ընտրության գնալ, բայց ընտրությունը հաղթել մինչև ընտրությունը, որպեսզի ժողովուրդն էլ տեսնի դե ակնհայտորեն հաղթել է Սամվել Կարապետյանը կամ ակնհայտորեն հաղթել է Նիկոլ Փաշինյանը, ավելի լավ է գնանք հաղթողին ձայն տան, գլուխներս գովանք, թաղերում, մթամովա հիմա թաղում հետ շփվում, սա համակարգչի դեմն են կամ հեռախոսը ձեռները։ Որ ասեն տեսակ մենք ճիշտ դուս եկանք, մեր ասած մարդը հաղթեց։ Այդ ձեզ ինչ որ ձեր ասած մարդը հաղթեց։ Եվ ես ուզում եմ որ մարդիկ պատկերացնեն ինչ որ մեկը կարող ասենց գեղեցիկ բաներ ասի, ասենք Նիկոլ Փաշինյանի աջակից ուժը անցել է եւ կանգնի ասի, դա իհարկե դեպի միանանք Նիկոլ Փաշինյանին, հո չենք թողել ռուսամետները երկիրը տանեն։ Այն մյուսն էլ ասի, դե պետք է միանանք ռուսամետ ուժերին, հո չենք թողի Նիկոլ Փաշինյանը թուրքացնի պետությունը։ Գայլակացել մենք ուրիշ ծրագիր չունենք։ Գայլակացել Եվրոպան չի երևում, որը ոչ նա է, ոչ նա։ Գայլակացել ուրիշ այլընտրանք մենք չենք կարող ունենալ, ոչ այս իշխանությունը, ոչ ռուսամետ իշխանությունը։ Բայց այդ դեպքում ես ուզում եմ որ յուրաքանչյուրը այդ մարդկանց բարձ հարց տա։ Եթե դուք ու ձայնով աջակցելու ես Նիկոլ Փաշինյանին, դու չես աջակցում նրա համար, որ համարում ես ինքը լավ ասֆալտ արել կամ դպրոցակառուցել։ Այդ հեքիաթը կպահեք ցածր դասարանի աշակերտների համար։ Ոչ էլ եթե դու աջակցում ես Սամվել Կարապետյանին, դու չես կարող ասես, դե ես իրան աջակցում եմ, որովհետև ինքը բարերար է ու շատ լավ բաներ արել Հայաստանում։ Եթե դուք ու ձայնով նրան բերում ես իշխանության, դու ամբողջությամբ պատասխանատվություն ես վերցնում դրա հետ կապված։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի ամբողջ արածը ծայրից ծայր դու գնում ես եւ այդ պատասխանատվությունը վերցնում ես քո վրա։ Այսինքն դու ընդունում ես, որ Նիկոլ Փաշինյանը, որ կանգնեց ասեց, պատերազմը գիտակցաբար գնացել ենք, զոհեր ենք տվել, եթե չանեինք Հայաստանը չէր անկախանա, հետո պարզվում է Հայաստանը չի էլ անկախացել, անգամ պատերազմից հետո, որովհետեւ Վլադիմիր Պուտինի ասելով ինքը Արցախից հրաժարվում է եւ այլ, բոլորը շատ չթվարկենք, այդ ամբողջ արածը այն ինչ որ կա, նշանակում է դու ամբողջի տակ ստորագրում ես ժողովուրդ ջան։ Նույնիսկ չես ստորագրում, ասես ես մի մանդատով եմ իրան օգնել։ Դու մի մանդատով օգնել ես, որ ինքը իշխանություն ձևավորի։ Այսինքն դու այդ ձևավորված իշխանության արած բոլոր սխալները սկսած 2018 թվականից մինչև այսօր, դու այդ պատասխանատվությունը վերցնում ես քո վրա։ Նույնն էլ Դու չես կարող ասել, գիտեք, Սամվել Կարապետյանի արածը այնքան դուրս գալիս է, ախր ինքը տեսեք այդքան ներդրում արել Հայաստանում։ Այսօր եթե դու գիտեք, որ Սամվել Կարապետյանը չի կարող Ռուսաստանի դեմ քաղաքականություն վարել, չի կարող դեմ գնալ Ռուսաստանին, իսկ Ռուսաստանի եւ Հայաստանի քաղաքականությունը չի կարող 100% համապատասխանել իրար։ Ու աշխարհում տենց երկիր չկա, որի հետ 100% համապատասխանի։ Եթե դուք այդքանը գիտեք ու ասում եք, ես իմ ձայնով օգնեմ, դա նշանակում է դուք ձեր վրա վերցնում եք Հայաստանը Ռուսաստանի տակ ավելի խորը թաղելու ամբողջական պատասխանատվության։ Ու պետք չի հեքիաթ պատմել, բա մենք դրա համար ենք իրան ցայն տվել։ Մենք իրան որպես բարեր արենք ցայն տվել։ Որպես բարեր մեդալ տվեք ժողովուրդ ջան։ Որպես բարեր իր անունով մի հատ երգ գրեք։ Բան չի մասին է խոսքը։ Այսինքն եթե ինքը բարեր արա, Հայաստանը տալիս ենք Ռուսաստանին։ Կամ եթե Նիկոլ Փաշինյանը փողոցը ասֆալտել է, մենք համարում ենք, որ այդ 4000 երեխան, որոնք որ ինքնաազգային ժողովի բարձրամբյոնից հայտարարել, որ այո, այս նույնը կարող էինք անել առանց զոհերի, ամեն մեկը մի տանճարակ, մենք ասենք, դե լավ էլի, այ մարդ։ Հիմա ենթադրենք տղայիդ կորցրել է, բայց այդ տան դեմը չի ասֆալտել, լավ եք էլի։ Լուրջ եք ասում։ Բայց դեպքում իմաստը ո՞րն է քաղաքականությամբ իմ զբաղվելու։ Դա ինձ ինչ է տալու։ Այսինքն եթե ես հստակ դնում եմ ձեզ ասում եմ, այս Լևոն Տեր-Պետրոսյանի սխալն է, այս Ռոբերտ Քոչյանի սխալն է, այս Սերժ Սարգսյանի սխալն է, այս Նիկոլ Փաշինյանի սխալն է։ Ու ձեր հետ տարիներով շփում եմ ու ձեր վստահությանն ու հարգանքին արժանացել եմ, իմ չափով ինչքան կարողացել եմ։ Ես պետք է կանգնեմ, ասեմ ժողովուրդ ջան, գիտեք ինչ, ես այս ամբողջ ընթացքում որոշեցի, որ Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ ճիշտ է կամ Սամվել Կարապետյանը, լուրջ եք ասում։ Ես 22 տարի հրապարակային գործունեությամբ եմ զբաղվել, 22 տարվա մեջ եթե ես ասել եմ, որ Հայաստանի ապագան Եվրամիությունն է, դա Նիկոլ Փաշինյանի թերթում էլ է տպվել։ Այն ժամանակ ինքը խմբագիր էր, քաղաքականությունով չէր զբաղվում։ Որտեղ մեկ մարդիկ կան ասում, Նիկոլ Փաշինյանի շնորհիվ հայտնի դարձակ, լուրջ եք ասում։ Բայց որ անհայտ է Նիկոլ Փաշինյանի իր թերթումը չէր տպում իմ նյութերը։ Այն ժամանակ էլ համացանց չկար, թերթում տպելը բավական լուրջ բան էր։ Որ միջև այսօր հանում եմ, կարդում եմ, ոնց որ նոր գրածել, ոնց որ 20 տարի անցած չլինի։ Այդ կանխատեսումները, այդ խնդիրները, որ բարձրացրել ենք։ Այսինքն այսօր որևէ մեկը չի կարող ձեզ ասել, ես այս չափով եմ պաշտպանում Փաշինյանին կամ այս չափով Սամվել Կարապետյանին։ Այս չափով պաշտպանեցիր, արդյունքում ինքը իշխանություն ձևավորեց, դու ուրեմն 100%-անոց պատասխանատվություն ես վերցնում Հայաստանի ապագայի համար։ Այդ իսկ պատճառով ես դες դա եմ բացատրում։ Իմ ինչին էր պետք մտնել մի պայքարի մեջ, որ պետք է ես գնամ Ռուսաստանի արածը, որ մեր երկրի գլխին բերել է, արդարացնեմ, որ դա է ճիշտ ճանապարհը, այլապես Հայաստանը Թուրքիա գնալու։ Կամ ինչին է պետք Նիկոլ Փաշինյանի արածը արդարացնեմ, դրանից ես ինչ եմ շահելու։ Պատգամավորի աշխատավարձ ու դուք ու ձեզ թվում է իմ աշխատասիրության պարագայում, իմ կազմակերպական որակի պարագայում ես մի աշխատավարձի չափ չէի կարող աշխատեմ, որ աչքերս չքորացնեի առավոտից իրիկու, այլ մտածեի մի գրասենյակում սուսուփուս գնամ նստեմ ու այդ աշխատավարձը ստանամ, պատգամավորի աշխատավարձը բարձր մի մասնավոր ընկերությունում։ Ես այն չեմ դες բացատրում, որովհետև ձեզ պորտում են թյուրիմացիան մեջ գցել։ Այդ տեսեք, իրանք էլ անպայման կատարելու են սրան հրա։ Բացատրեք իմ ինչին է դա պետք։ Ես միացել եմ Հայաստանի Շնորհապետական կուսակցությանը ու նախապես ճշտել ենք հստակ կարմիր գծերը։ Ոչ նրան ենք միանում, ոչ նրան ենք միանում, որովհետև ես չեմ կարող իմ 22 տարվա գիտակցական կյանքի լավագույն տարիները, որ այդ ամեն ինչի մասին խոսել եմ ու շատ բաներից տուժել եմ, այդ ամեն ինչը գցեմ մի կողմ եւ կանգնեմ ասեմ, գիտեք ինչ, դե հիմա այսօրվա փրկությունը Փաշինյանն կամ Սամվել Կարապետյանը չի կարող նման բաներ։ Այդ դեպքում հարցածակում ես չեմ մտել այս process-ի մեջ, որ ինչ անեմ։ Դուք ում ուտե։ Ուրեմն ամբողջ ապարածը ջուրը լցնեմ մենակ նրա համար, որ ինչ անեմ։ Կարող եք ասել։ Ավելի պարզ ոնց բացատրեմ, որ չի կարող նման բան լինել։
Եթե նման բան ես 1% անգամ կասկածեմ, որ կարող է նման բան լինի, ես ինքս վերջի օրն էլ ցուցակից դուրս կգամ։ Բայց ձեր առաջակատս բաց դուրս կգամ, կասեմ կներեք ժողովուրդ ջան, ես խաբված եմ, բայց ես ձեզ չեմ խաբել։ Ես եմ խաբված, ես ձեզ չեմ խաբել։ Ուրեմն եթե վստահում եք ինձ, վստահեք նաև այն քաղաքական ուժին, որին ես միացել եմ ու ձեզ մտահոգող հարցերը տվել եմ։ Ու դրա պատասխանները ստացել եմ։ Եթե վստահում եք ինձ, ուրեմն մտածեք, որ ես էլ եմ ծանոթ հետև արել, որ ավելի լավ ավելի երիտասարդ գործիչ մտնի դրա տակ, ես էլի ուժերին հերացի չափով օգնեմ, իր առաջ ավելի շատ քաղաքական ճանապարհ կա, քան իմ առաջ, հետևողական թող այդ թիմով առաջ տանեն, որոնք որ հավաքված են որևէ մեկի վրա բեռ չկա անցյալի սխալների բեռ, ավելի լավ կողքից օգնենք այդ մարդիկ այդ խնդիրները լուծեն եւ ավելի տևական ժամանակի համար ծրագրային գաղափարական հարցեր առաջ տանեն։ Այնպես որ ես սա մեկ անգամ եւս ասում եմ, որ ով ուզում ալնի աշխարհի տակ, ով ուզում ալնի, դուք չհավատաք, որ կարող է որևէ մեկը կամ ինձ վախացնելով կամ գայթակղելով կարողանա ինձ ստիպել, որ ես իմ սկզբունքներին դեմ գնամ։ Ավելի շուտ ես ցուցակից դուրս կգամ, քան իմ սկզբունքներին դեմ կգնամ։ Քանի ես ընդգրկված եմ, ուրեմն վստահեք, որ ես 100%-ով գիտեմ, որ չի կարող այդտեղ ուրիշ բան լինել։ Այն մեկ ամիս հետո չենք հանդիպելու։ Այսինքն դուք ուզում եք ասեք մեր այս շփումը, որ տարիներով 22 տարի հրապարակային շփվելով, մի քանի տարի էլ Facebook-ով շփվելով, այս երկու ամսվա պատճառով ամեն ինչը ջուրն եմ լցնելու ու երես էլ չունենամ ձեր հետ շփվելու, որ ինչ անենք դրանով։ Ինչ հարց ենք լուծում դրանով, անձնական հարց։ Յոջա ես 66 տարեկան եմ, այս տարիքում անձնական հարց չեն լուծում։ Իսկ թվում է կարող եք այդքանը հասկանալ։ Գյուղերից մեկը գնացել ենք, մեկն ասում է 66 տարեկան է, այդ ձեռնարկությունը անգամ կա էլ այսօր եկուց եմ ընկել, ցենց այսօր կամ եկուց, ցենց շատ այնպես պեսիմիստական։ Ես ասում եմ, լսի, մի րոպե, մի տարիքի ենք։ Ինձանից երևում է, որ ես պատրաստվում եմ այն աշխարհը։ Ինչ ես խառնվել իրար։ Ասում է, բա շաքար ունեմ։ Ասեմ, արի գնանք մտնենք, այդ քո գործիքով չափենք, իմն էլ քոնն էլ։ Տեսեք, իննա բարձր թե քոնը։ Ինչ եք խառնվել իրար։ Ցայն չի համար եմ ասում, որտեղ քո առաջ կա նպատակ, որ կարաս դրա համար քայլ անես։ Ոչ մի բանը քեզ չի խանգարի։ Ոչ էլ առողջությունը կխանգարի, ոչ էլ որևէ խնդիր է կխանգարի։ Ու մանավանդ որ դուք տեսնում եք, քանի հրապարակային գործիչա միած sense հայտարարություն անում, արդարացնում իր միանալը ռուսական կապիտալին։ Բայց դուք վստահ եք, չէ՞ որ ես դա չեմ անի։ Ուրեմն չեմ էլ միանա այն ուժին, որը դա կանի։ Այլապես անհասկանալի է, թե ինչի պետք է դրա տակ մտնեմ։ Իսկ թվում է դուք այդ ամեն ինչը հասկացաք, պետք է լի էլի դա այդ մասին կասեմ։ Դրա համար իմացեք, մենք ինչ անում ենք մեր ծրագիրը, անում ենք ձեր ծրագիրը։ Այն որ մարդիկ ովքեր որ օգնում են դա անելու համար, նրանց հետ մենք ունենք այո հրապարակային պայմանավորվածություն։ Էս է մեր ծրագիրը, օգնում եք թե չէ։ Բարեբախտաբար այո գտնվում են մեր հայրենակիցները, թե երկրում, թե երկրի սահմաններից դուրս, որոնք որ օգնում են, որպեսզի մենք կարողանանք մաքսիմալ ձևով ներկայանանք, որովհետև շատ շատերը դժգոհում են, ասում են այդքան տեղեր կա, որ շատ տեղեր լավ չեն ճանաչում եւ այլ։ Փորձում ենք առավելագույնս անենք, որ ճանաչեն։ Նաեւ անում ենք ձեր օգնությամբ։ Շատ մարդիկ ակտիվորեն աշխատանք են տանում, խոսում են, մարդկանց ներկայացնում են։ Բայց այդ ամեն ինչը անում ենք ինչի համար, որ այդ ծրագիրը կարողանանք կյանքի կոչենք։ Այդ փողի տեղն էլ գիտենք, պաշտոնի տեղն էլ։ Ինչ կասկածում եք, որ տեղը չգիտենք, հա։ Կամ կասկածում եք, որ այդ բոլոր միացողների կարիքը ունեին, իմ միանալու կարիքը չունեի։ Հաստատ։ Ուրեմն այնքան քիչ են մնացել մարդիկ ամեն մեկի վրա պիտի դողանք, ոչ թե ինչ որ մեկի վրա շառանենք, ասենք դե բոլորն են էլի ժողովուրդ ջան, չկա էլի ոչ մեկը չկա։ Դրա համար եմ ասում, սա ձեր ծրագիրն է, որը ես անկախ կարգավիճակից, քանի ձեզ հետաքրքրում է, շարունակելու եմ ու անելու եմ։ Դրա համար եթե թանկանում եք, եթե հավանում եք, սեղմեք լայք կոճակը, բաժանորդագրվեք Էդվարդ Անտոնյան YouTube կանալիքին, սեղմեք զանգակ կոճակը, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր։ Եթե ցանկություն եք ալիքին օգնելու ֆինանսական առումով նաև կարող եք մտնել նկարագրական մասում այդ բոլոր տվյալները կա բանկային փոխանցում, կարտային փոխանցում, իդրամով, PayPal-ով, Patreon-ով եւ այլ, բայց շատ ավելի կարեւորում եմ, հավատացեք, որ դա շատ ավելի կարեւոր է, որ կապ հաստատեք Հայաստանի Շնորհապետական Կուսակցության գրասենյակի հետ, Գուրգեն Սիմոնյանի հետ կապվեք եւ ձեր աջակցությունը ցուցաբերեք, նաև այդ ծրագրերին, այն գաղափարներին դուք տեսել եք, թե ինչ ֆանտաստիկ ձևով եթերը լրիվ ողողել են իրանցով եւ ինչ ֆանտաստիկ ձևով ամբողջ երկիրը իրանց նկարներով տարածել են նենց, որ մարդիկ ասեն, դե լավ, դե ուրիշները այլով կա որ։ Դրա դեմ գոնե թեկուզ փոքր հնարավորություններով, բայց կարողանանք մրցակցենք, չնայած որ մեզ այդ տարբերությունները չի անհանգստացնում։ Մեզ անհանգստացնում է, որ մարդիկ թևաթափ չլինեն, ասեն դե մեկա ոչինչ չի ստացվել։ Ես դες բացատրեցի, որ առաջի տեղը որևէ շանս չունենա հաղթելու, եթե դուք բավարար չափով ընտրությանը մասնակցեք եւ առաջի տեղը դեռ հաղթանակ չի ապահովում, եթե այն մյուս անցնողները նրան չաջակցեն։ Ամեն ինչ պետք է անենք, որ իրանց խաղակարտերը խառնենք։ Այդ դա է, իսկ դրա խաղակարտերը խառնելու մի ձև կա։ Մենք գնանք մեր ծանրակշիռ ձայնը ստանանք եւ մտնենք խորհրդարան ու ասենք եկել ենք մեր ծրագիրը առաջ տանելու։ Մենք չենք կարող միանալ ոչ Նիկոլ Փաշինյանի ծրագրին, ոչ էլ Սամվել Կարապետյանի, որտեղ այդ ծրագիրը իրանք գիտենք ուր են տանում մեզ, այն էլ գիտենք ինքը ինչ անում։ Այնպես որ դա որևէ արդարացում դրան չկա, որ մենք դրա տակ մտնենք։ Եթե որևէ մեկը դա կարդարացնի, ուրեմն այստեղ չկա։ Քանի ես կամ կարող եք վստահ լինել, որ չի կարող տես բան գոյություն ունենալ։